Ռեպեր Սուպերսակոն ամենահայտնի արտիստներից է ինչպես Հայաստանում, այնպես էլ դրա սահմաններից դուրս։ Նրա կատարումներն ու զուգերքերը միանգամից հիթ են դառնում եւ մեծ ճանաչում գտնում։ Եվ ինչպես բոլոր հայտնի մարդկանց դեպքում, այդպես է Սակոյի կյանքը հետաքրքրում էր նրա երկրպագուներին։ Նա տարիներ առաջ ամուսնացավ ամերիկահայ Օժենի հետ եւ իրենց հարսանիքը որակավորվեց որպես տարվա ամենաօրիգինալ պսակադրություններից մեկը։ Համացանցում հայտնվեցին մի քանի հարսանեկան լուսանկար եւ ոչինչ։ Ռեպերը դադարեց խոսել կնոջ մասին։ Նույնիսկ այն վարկածներ այդ շրջանում, որ զույգը բաժանվել էր։ Նրանք երկու երեխա ունեն՝ Գիանը եւ Լևոնը։ Սկզբնական շրջանում նրանք երեխաների լուսանկարները նույնպես չէին հրապարակում, կամ այնպես էին դառնում, որ չերևա վերջիններից դեմքը։ Նշենք նաև, որ մինչև 2010 թվականը, մինչ զույգի ամուսնությունը, Սուպերսակոն եւ Օժենը նշանադրված էին։ Հետո բաժանվել են եւ 5 տարի անց հաշտվել եւ անմիջապես ամուսնացել են։ Նշենք, որ այս շրջանում նրանք ամուսնալուծված են եւ Սուպերսակոն հանդիպում է Instagram-ում հայտնի Լոլայի հետ, ում իրական անունը Գոհար է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։